փոքրեր էի որս 30 տարիներ։ Ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Դիտարկենք այս ամենը, բայց մինչև այս օրերի մի ֆիլմում, մինչև Նիկոլի վարչապետ նստելը, ես մի արտահայտություն եմ արել այդ ֆիլմը իբր ծայրի ծայր, այսպես է ընդունվում, որ թիկուն կանգնեք Նիկոլին, պաշտպանեք Նիկոլին, սա լավ քայլ է։ Իրականում իմ ասացի նպատակը եղել է դա, եւ բառերը կարող եք լսել եւ քննարկել այդ ամենը, որ մասնակցեք այդ հեղափոխությանը։ Իսկ եթե Նիկոլը սխալ կկատարի, արդեն գիտեք ձևերը, Նիկոլին հանեք դեն, շպրտեք, նորին նշանակեք, քանի որ ըստ Նիկոլի արտահայտության ժողովուրդն է դրա տերը։ Դա է եղել ամբողջ իմաստը այդ ֆիլմի, բայց ինչի մասնակցել, եթե դա հեղափոխություն չէ, իմ ասած, ինչի մասնակցել դրան։ Մասնակցել նրա համար, որպեսզի հենց այդ հեղափոխություն կոչվածի ժամանակ հասկացվեր, թե որը որից հետո է դա ինչ է իրենից ներկայացնում, եւ երկրորդը, որպեսզի իրոք այս կառավարությանը, ՀԿԿ-ին, ՀՀԿ-ին դեմ բոլոր ուժերին Նիկոլը կվերցնի, թե չէ, քանի որ նրանք մեկ միասնական գաղափար պետք է ունենային, ոչնչացնել ՀՀԿ-ին, եւ դրանից հետո միայնակ, ինչպես Նիկոլն է կատարում, դա արդեն նույնպես անթույլատրելի։ Բայց իրականում տեսնենք ինչ է տեղի ունեցել։ 1471 թվականին հայկական նավատորմը, երբ որ Աֆրիկայից փոխանակում էր կատարել, առևտուրը բերում էր Հայաստան, այդ ժամանակ հայկական 16 նավերի վրա հարձակվեցին անգլիական զինվորական նավերը և ոչնչացրեցին այդ նավերը։ Երկու նավ խորասուզվեց, տասներկուսին նրանք վերցրեցին գերի, ոչնչացեցին մարդկանց, ավարը իրենք վերցրեցին, այդ ամբողջ հսկա առևտուրը, իսկ երկու նավ հասցրեցին փախչել, և այդ նավերը Աֆրիկայում այդ հարստության հետ միասին կարողացան գոյատևել։ Աֆրիկայում այժմ գտնվում է Մբումա անունով մեր հայրենակիցը, որի նախահայրերը հայ են, բայց ինքը աֆրիկական դեմքով է, և նրա մոտ են մեր Մինասը և Ալբերտը, և նրանք այդտեղ, քանի որ այդ մարդը Մբուբան հարուստ մարդ է, և ինքը իրոք ընդունում է, որ նա հայ է, տղայի անունը Սիս է նույնիսկ, և այդ մարդը հրավիրել է նաև մեր երկու ազնավորություններին, և նրանք այնտեղ կատարում են հատկապես արծիվների և մի քանի թռչունների թռիչքը և այլ ուսումնասիրություններ մեր թռչող սարքերի համար, որոնք մեր խմբի անդամներից կատարում են տարբեր սարքեր, որպեսզի կարողանանք հասնել մեր նպատակին։ Բացի դա, նրանք վերցրել են նաև տարբեր կենդանիներ են փորձարկում ազատ ժամանակ, որից մեկը էշն է։ Ինչ են կատարել նրանք, վերցրել են արևային ժամացույց ստեղծել, և արևային ժամացույցը, երբ որ լինում է օրինակ կանաչի վրա, ապա այդ դեպքում պետք է էշը սեղմի կանաչ կոճակը, որպեսզի իր ուտելիքը բերեն։ Իսկ եթե արդեն արևը գտնվում է այստեղ ըստ այս ժամացույցի, ապա այս կոճակը սկզբում էշը խառնել է և նրան ուտելիք չեն տվել։ Էշը հասկացել է, որ դեպքում են իրեն ուտելիք տալիս, նաև նա սկսել է թեքել այս ծողը, որպեսի ավելի արագ հայտնվի այս գծի վրա, որպեսի սեղմի սա, և ծողը փոխարինել են ավելի ամուր ծողով, հասկանալով, որ էշը նաև ունի հասկացողություն, հասկացել է, որ սա շոխք է, և այս շոխքը այս մարմնի թեքելու պատճառով կարող է անմիջապես հայտնվել այստեղ։ Եվ այստեղ կարևորը նաև, որ ինչպես Ալբերտն է ասում, 5-ից 10 րոպե ժամանակ շուտ էշը արդեն գալիս է կանգնում
ինչ որ հասկացել է արդեն իր ժամերը երբեն, բնազդով թե արեգակին նայելով, և սեղմում է կոնկրետ ժամին կոճակը և պահանջում, որպիսի համապատասխան իր ուտելիքը տան։ Բայց էլի հայրենակիցներ 30 տարի ձեզ կողոպտել են, 30 տարի ստրկացել, 30 տարի բռնաբարել, ոչ մի անգամ դուրս չեկել, նույնիսկ 10-20 հոգով սատկասել մի այդպիսի տականքի, որ նրանք ձեր ունեցվածքը, ձեր օրվա հացը տարել են և իբր այսօր տեղի ունեցավ հեղափոխություն։ Այսինքն այս էշը ավելի մեծ արժանիքներ և արժանապատվություն և իր բնազդով բնությանը համապատասխանը գործում, քան դուք, խոսքը վերաբերվում է դրան, որ ցանկացած կենդանի պահպանում է իր արժեքը և իր պահանջը, իր իրավունքը, իսկ այ ժողովուրդ, 30 տարի աշկները փակել եք, իբր ոչինչ չի կատարում, այսօր հայկական, կարելի ասել կացան արդեն դատարկ է, նոր իբր մի քանիսը ոչ լրիվը փորձում եք իբր հասկանալ հետ բերել այդ ամենը, երբ արդեն տարել են։ Ժամանակին ես ունեի այսպիսի մի շնիկ, որի ուտելիքը մեր բակում էինք դնում շատ ժամանակ լավ եղանակներին, և ասում, որ քո ժամանակն է կեր։ Նա նայում էր ուտելիքին, քանի որ նա այդքան էլ բգլիկ շունչ էր, և երբ կատուները, վայրի կատուները մոտենում էին նրան, ես ասում էի, փիսիկը քեզ մոտեցավ։ Նա հետ էր դառնում, հակառակ ուղությամբ հաչալով գնում, իսկ կատուները նրա ուտելիքն էին ուտում։ Սա ինչի համար եմ ներկայացնում։ Այսօր նույնը կատարում է Նիկոլ Փաշինյանը։ Մենք նրան ասում ենք մարտի 1-ը պետք է բացահայտվի, մենք նրան ասում ենք ժողովուրդը, որ քաղ բանտարկյալները պետք է չլինեն, եթե սա հեղափոխություն է, իսկ նա 10-ից արդեն 1 ամիս է արդեն, մոտավորապես 1 ամիս ընկել է լֆիկի հետևից, լֆիկ այսօր սարեց, ինքը գնաց ստուգեց, որ գները իջել են, լֆիկը վաղը սա է կատարում, ինքը վաղը այդ համապատասխան ինչ-որ բան է կատարում, սա զբաղեցնելու ձև է և խուսափելու իրոք այն բանից, ինչը որ իրականում իրեն հանձնարարված է այդ հեղափոխություն կոչվածով, որը ինքը չի կատարում։ Ասնենք հաջորդ հարցին, 100 օրվա վարչապետը ինչի պետք է գնար Վրաստան։ Նա այնքան ժամանակ չունի և նրան տրված է ժամանակ, որպիսի ինքը կազմակերպի այնպես, որ ընտրությունները գնան թափանցիկ և արդար, ոչ թե գնալ հատկապես ճավախ։ Ճավախ գնալու նրա պատճառը նա է, որ Լևոն Տեր Պետրոսյանը, որը հանդիսանում է Հայաստանը քանդող ամենամեծ թշնամին Հայաստանի, իր ժամանակ չկարողացավ մեր ջավախքի ժողովրդին, հայերին և վրացիներին կրվեցնել, որպեսի հյուսիսային Հայաստանի ճանապարհն էլ փակի, այսօր Նիկոլի օգնությամբ փորձում է այդ ամենը կատարել։ Սիրելի ջավախցիներ, սուսուփուս նստեք տեղներդ, այստեղ ոչ մի հեղափոխություն էլ չկա, ոչ մի իշխանափոխություն նույնիսկ չկա, սա խաղ է և այդ խաղին մեկ մասնակցի։ Երևի երրորդ համաշխարհային պատերազմից հետո, քանի որ Անգլիային ձեռք է տալիս Վրաստանը գտնվի այդ տարածությունում, միակ հայկական հողում գտնվող կլինեք այս ժողովուրդը, որը կարող եք գտնվել և գոյատևել երրորդ համաշխարհից հետո, դա ջավախքի հայ ժողովուրդն է։ Դրա համար հանգստացեք այդ ամենից և մեկ տրվի էմոցիաներին։ Եվս մեկ Նիկոլ, այստեղ փորձում էին նիկոլական քայլ կատարել, բայց տականքների նախահայր Լևոն Տեր Պետրոսյանը հեռահար արդեն տվեց իր հրահանգը, որից հետո նրա որդիներից մեկը Նիկոլը դուրս եկավ, խնդրեց և այս մարդիկ ծափերով ընդունեցին Նիկոլի ասածը և հետ կանգնեցին իրենց պահանջները։ Եվ այս խաղերը ամեկը խոսում է այն մասին, որ Հայաստանում չկա և չի եղել ոչ մի անգամ իրական հայերի կառավարություն։
Իրականում բուրգը, որը ծապրոյի նման շուրջ տված, ինչ է իրենից ներկայացնում։ Առաջինը Լևոն Տեր-Պետրոսյանին, Վազգեն Մանուկյան և մի քանիսի, որոնց տարան Մոսկվա, Մոսկվայի ԿԳԲ-ի նկուղներում, որտեղ հրեաներ և անգլիական այլ լրտեսներ նրանց սովորեցրեցին, որից հետո, ինչպես գիտենք, անմիջապես ղեկավարվում է Լևոն Տեր-Պետրոսյանը Նատանյախուի կողմից, միևնույն ժամանակ Մոսկվայի կողմից պատրաստվեց Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Նարիմանովը, այժմ նաև Նիկոլ Փաշինյանը։ Եթե դուք մտածում եք, որ Նիկոլ Փաշինյանը անկախ ինքը այդ ամենը կատարեց, այդ հեղափոխություն կոչվածը, ապա դա հեղափոխություն չէ։ Նախորդ ֆիլմը դիտեք, կհասկանաք այսքանը։ Եվ ինչու է այսօր Սերժ Նարիմանովը, որը կարող է երրորդ սրոգն ստել, փոխարինվեց Նիկոլով, որովհետև դա անհրաժեշտություն էր։ Կդիտարկենք այդ ամենը։ Օսիպյանը թքած ունի Հայաստանի սահմանադրության օրենքների վրա և իր հավաստի տվյալներով, որ իբր Ժիրայր Սեֆիլյանին և մնացածին ժողովուրդը չէր թողնելու, որ դատարանի ստանեն, դրա համար նրան չբերեց դատարան։ Սա արդեն տրագեդիայի ժանրից է։ Երկրորդը, այս դատավորը ինչ կատարեց, նա այս տղայի նկատմամբ արդար վարվեց, բայց ժիրիկի հետ արդար չվարվեց։ Եվ այսօր դրել են այս հարցը, քննարկում այս դատավորին ինչ անեն, ոնց անեն, որը 5 րոպեի հարց է, այս դատավորը անմիջապես կհայտնվեր բանդում։ Բայց այս խառնաշփոթն ու այս ամենը, ամեն տիպի մի հարց 5-10 օր ժողովրդին զբաղեցնելու իմաստը ո՞րն է, ժողովրդին զբաղեցնելու իմաստը նա է, որպիսի ժողովրդը չհասկանա իրականում ինչ է կատարում և նման մանր հարցերով սկսեն Ֆեյսբուքյան էջերը և այլն այդ ամենը քննարկել, մինչև նրանք կկատարեն իրենց իրական ցանկությունը, որը պետք է կատարեն։ ՀԿ-ն ստորահավաք է կատարում այս տղայի համար։ ՀԿ-ն այստեղ իրեն ավելի խոր անդունդը ուղում, եթե այդպես է։ Նաև մի խումբ 10,000 դրամանոցներ դուրս են գալիս սրան պաշտպանելու և Նիկոլին քննադատում, քարկոծում Նիկոլին։ Սա նույնպես վտանգավոր խաղ է։ Իսկ մեր հերոսը դեռ գտնվում է բանտում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Նիկոլի կառավարությունը շատ շուտով գնալու է նաև անարխիայի, որը դա մտածված է Լևոն Տեր-Պետրոսյանի միջոցով։ Հայաստանի Հանրապետության իրական կառավարումը իբր ձեզ թվում է կատարվում է 200 այդ օլիգարխների միջոցով, բայց իրականում Հայաստանի տեր ու տիրականը այս տականքն է, Լևոն Տեր-Պետրոսյանը, և 30%-ով նաև այդտեղ մասնակցում է Վազգեն Մանուկյանը, որը ազգությամբ ջհուդ է, նույն մասոնական խմբի անդամ, որտեղ Լևոնն է, արևելյան մասոնական խմբի անդամ, որտեղ կատարում է Հայաստանի ոչնչացումը։ Եթե մենք դիտարկենք միայն Լևոնի ժամանակ Հայաստանի կառավարությունը, ապա ամբողջը գտնվում է Լևոնի հսկողության տակ և Հայաստանի միանձնյա տերն է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բայց ինչի Լևոն Տեր-Պետրոսյանը հանձնեց Արցախից բերված Բաքվի ԿԳԲ-ի լրտես Ռոբերտ Քոչարյանին, որը ազգությամբ ջհուդ է։ Այստեղ Լևոնը իրականացնում էր իր երկրորդ պլանը, այս տականքը, քանի որ նա սիրում է նույնպես փողաշորթություն և մարդկանց վատություն անել իր շահի համար, Լևոն Տեր-Պետրոսյանը այս քայլով հայ ժողովրդի և Արցախի ժողովրդի միջև պատնեշ էր դնում, որպեսզի հայ ժողովրդը զզվի Արցախից, որ ավելի հեշտ Արցախը հանձնվի ադրբեջանցիներին, ժողովրդը զզված սրանից և սրանից, ասեն դե Արցախն էլ Արցախի հերն էլ անից այդ։ Բայց Լևոնի պլանները տապալվում են, քանի որ հայ ժողովրդը հասկանում է իր էթնիկ հողը և իր էթնիկ հողի արժեքը։
Այս է ամբողջ պատճառը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը այս երկու սրիկաներին բերեց։ Նաև Լևոն Տեր-Պետրոսյանի ցանկությամբ հայտնվեց 50-50 Սաշիկը։ Սերժ Նարիմանովը կարող էր այլ ճանապարհով իր 7 միլիարդը Հայաստանի ստանել այդ 10 տարիների մեջ։ Բայց, որպեսզի Սերժ Նարիմանովի նկատմամբ ատելությունը ավելի մեծ լինի, պետք էր նրա լկտի եղբայրը, որ ավելի լկտիաբար այդ ամենը կատարվեր։ Այժմյան Հայաստանի կառավարությունը, եթե մենք դիտարկենք առանց Նիկոլ Փաշինյանի, այստեղ ինչ է կատարվում։ Նիկոլ Փաշինյանը այստեղ միայն պեշկա է, ինչպես շախմատում են ասում։ Հայաստանի իրական տերը Լևոն Տեր-Պետրոսյանն է։ Նա ունի 120 մարդ, 37 միլիարդ դոլար գողացել է։ Նրան միաժամանակ օգնում է հասարակական կազմակերպությունների ղեկավարը Վազգեն Մանուկյանը, իսկ հասարակական կազմակերպությունները, դրանք լրտեսական կազմակերպություններ են արտասահմանի կողմից տվյալ երկրում։ Այսինքն Վազգեն Մանուկյանը և այդ բոլոր մարդիկ, որոնք այդ կազմակերպությունների ղեկավարներ են, նրանք Հայաստանում լրտեսներ են, ում կողմից նրանք ֆինանսավորվում են։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը 206 մարդու միջոցով Հայաստանը ղեկավարում է և ինչպես ցանկանում է խաղերը կատարում է այս ցիրկը։ Ռոբերտ Քոչարյանը ունի 60 մարդ, որոնք ապահովել են նրա 14 միլիարդը և նրա շահերը տարբեր ճանապարներով, ինչպես քաղաքական, այնպես էլ տնտեսական, ինչպես նաև մասնակցել, ինչպես քանդել Հայաստանը Լևոնի բոլոր ծրագրերին։ Սերժ Նարիմանովը ունի 20 մարդ և տարել է 7 միլիարդ։ Սերժ Նարիմանովի 10 տարիների ընթացքում Սերժ Նարիմանովը սրանց է հրամցել ավելի մեծ գումար, 7 միլիարդ միայն կարծես վարկն է ինքը տարել, իսկ մնացածը այս ընթացքում, միայն Նարիմանովի ընթացքում, Լևոն Տեր-Պետրոսյանը աշխատել է 16 միլիարդ, կներեք, իսկ Ռոբերտ Քոչարյանը աշխատել է 6 միլիարդ։ Այսինքն Նարիմանովի ժամանակ ավելի հստակ, ավելի լկտիաբար են կողոպտել։ Լևոն Տեր-Պետրոսյանը այնպես է կազմակերպել, որ որքան գալիս են նոր կառավարություն, ավելի լկտիաբար այդ ամենը կատարվի, որպեսզի իրեն մոռանան և ինքը հրեշտակի ձևով անընդհատ ելույթ ունենա։ Այս է ամբողջ սխեման։ Եթե մենք դիտարկենք տոկոսային հարաբերությամբ, ինչպես նախորդ ֆիլմում, Լևոնը ունի 60% պայ բոլոր սրիկայությունների և փողաշորտության մեջ, Ռոբերտ Քոչարյանը 30, Սերժ Նարիմանովը 10։ Այսինքն, եթե մենք դիտարկում ենք մարդկանց, Սերժ Նարիմանովը ունի օրինակի համար 10-ական բալային սիստեմում 1 մարդ, Ռոբերտ Քոչարյանը 3 մարդ, 6 մարդ ունի Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այսպես է ամբողջը միշտ կատարվել Հայաստանում վերջին 10 տարիների ընթացքում, իսկ դրանից առաջ արդեն բոլորի պարզ է։ Նարիմանով Սերժը ինչ հայտարարեց։ Ես 3 բան չեմ կարող անել։ Այսինքն Արցախը նա իր ձեռքով չի անցնի, քանի որ գողականները և լավ տղերքը արդեն սրան ռուսական բառով ասած սուկա կանեն։ Դրա համար նա պետք է արդեն իր 10 տարիներին, հասկանալով, որ ավելի շատ Լևոնն ու Ռոբերտն են տանելու, ինքը քիչ, ինքը խայտառակ է լինում ժողովրդի առաջ, ինքը հետ քաշվեց, և այդտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը նշանակեց անմիջապես Նիկոլ Փաշինյանին, որը նախորոք պատրաստված էր։ Այսինքն Սերժ Նարիմանովը ինքը ինքնակամ գնաց իր 10 տարիների հանգստի, բայց միայն այս ցիրկը, իբր Թավշյա հեղափոխությունը պատրաստեցին նրա համար, որ ժողովուրդը և աշխարհը հասկանա, հատկապես աշխարհին, այս 7 միլիարդ արտաքին պարտքը միգուցե մարվի, քանի որ Նիկոլը դա արդար ընտրված ժողովրդի կողմից սա սրիկա է, և այս 7 միլիարդը այժմ էլ ծախսել են, թե ինչ են արել, չեն կարողանում հետ բերել պարտքերը տալու, միգուցե աշխարհը ների, քանի որ աշխարհի համար սա մեծ գումար չէ։ Միևնույն ժամանակ սա չէր կարող անել Սերժ Նարիմանովը, 7 միլիոն արտաքին պարտքը չէր կարող տալ, քանի որ դա տարված գումար է, և եթե ինքը մնար, ավելի մեծ կրախ էր լինելու, ՀԿԿ-ն ավելի շատ էր գողանալու և ավելի մեծ անարխիա էր լինելու, հենց իրեն էին վերացնելու։
Դրա համար ինքը կատարեց իր փայլուն քայլը, ինքը հեռացավ։ Եվ Արցախը ինքը չի կարող հանձնի, թող հանձնվի նրա ձեռքով, ով պետք է հանձնի։ Այժմ դիտարկենք Սերժ Նիկոլը։ Եթե դա հեղափոխություն է, այժմ կառավարության, Հայաստանը ղեկավարելու ավելի ճիշտ ասած, մի մասը գտնվում է Սերժ Նարիմանովի ձեռքին, մի մասը գտնվում է Նիկոլ Փաշինյանի ձեռքում, նաև մի մասը գտնվում է Վազգեն Մանուկյանի ձեռքին, հասարակական կազմակերպությունները։ Տականքահայրը այստեղ ինչ է կատարում։ Եթե հանկարծ Նիկոլի ստիպում են և Նիկոլը մեծ հարձակում է կատարում Սերժ Նարիմանովի վրա, ապա այդ դեպքում Լևոնը հրահանգ է տալիս, որպեսզի Նիկոլ մի քիչ կենտրոնացի և Սերժին հնարավորություն, որ ավելի ակտիվացի։ Այսինքն սա կշերք է, և այս կշերքը այնպես է աշխատում, որ այսպես պետք է հավասարը կշերված լինի։ Այստեղ նաև Վազգենն է իր գործողությունները կատարում, հեռուստատեսություն, մասսայական և այլն, նաև այդ հասարակական կազմակերպությունները։ Իսկ եթե Նիկոլը փորձի սայթակել, Սերժ Նարիմանովը կկատարի ՀԿԿ-ում այնպիսի սխալ քայլեր, որ նորից Նիկոլը բարձանա և այս կշերքը հավասարվի։ Այսօրվա Հայաստանում կառավարությունը կատարվում է այսպիսի սխեմայով։ Սա է իրական կառավարությունը, ոչ մի թավշյա հեղափոխություն տեղի չի ունեցել, և սա է այն իրականությունը, որ Լևոն Տեր-Պետրոսյանը, նորից եմ կրկնում, իր աննասուն խելքով չհասկացավ, որ 2018 թվականն է, ոչ թե 93 թվականը, և այստեղ ժողովուրդը 5 րոպեում կարող է ամեն բանի մասին իմանալ և հասկանալ, որ սա կեղծ, շատ կեղտոտ խաղ է, որը խաղում է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչի այս խաղը խաղում։ Նիկոլը մի պակ կշփոթվի, գումարներ չի ունենա թոշակներ տալու, մի քանի գործարաններ Սերժը կստիպի խանութներ և այլն կպակվեն, աշխատանք չեն ունենա ժողովուրդը, կսկսվի արդեն անարխիա, ՀԿԿ-ի անդամների գող սրիկաների, որոնք մոտավորապես մի 10-15 հազար են և ժողովրդի և նիկոլականների իբր միջև, և հայց այդ անարխիան է ձեռք տալիս Լևոն Տեր-Պետրոսյանին, որպեսի երկիրը վերջնականապես վերանա աշխարհի երեսից, որը նա կատարում է իր տերերի, և Նատանյախուի և Ռուսաստանի ծրագիրը, իբր Ռուսաստանին համոզում է, որ Հայաստանը քո ֆորպոստն է դառնալու, բայց հիմնականում նա կատարում է Նատանյախուի պլանը, հայկական վերջին հողակտորը վերանա աշխարհի երեսից։ Դրա համար հանդես եկավ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից վաղուց մշակված այս երիտասարդը Նիկոլ Փաշինյանը, որը տրվեց այս խաղին, այս խաղը չցանկացան կատարել մի քանի մարդիկ, որոնց Լևոնը առաջարկել էր, նաև դրանցից Էդմոն Մարուկյանը, բայց Նիկոլը գնաց այս խաղը կատարելու, որպեսի ինքը իր ընտանիքի համար ստեղծի նորմալ պայմաններ, չհասկանալով հանդերձ, որ սա Հայաստան կոչվածի վերացման վերջին խաղն է, և այստեղ ոչ մի նոր քայլ, ոչ մի լավ բան չի կատարվելու։ Իսկ Արմեն Սարգսյանը դա մտածել է Լևոն Տեր-Պետրոսյանը հրավիրվեց Արմեն Սարգսյանը նրա համար, որպեսի եթե Նիկոլը սայթակի և վերանա Նիկոլը, ապա այդ դեպքում Արմեն Սարգսյանը մնա ղեկին, քանի որ Արմեն Սարգսյանը գրագետ խելացի անձնավորություն է, և հետո նրան ստիպեն այդ ամենը կատարել, բայց Արմենը կկատարի սրանց ցանկությունը, թե չէ Հայաստանը վերացման և սրանց բոլոր ծրագիրը, դա արդեն հարցեր են։ Իսկ Նիկոլը փայլուն կատարում է նրանց ծրագիրը, և Նիկոլը այս օրերին արդեն կատարում է նա, ինչ Լևոն Տեր-Պետրոսյանը 93-ական թվականներին, կծկտուր հայտարարություններ և մարախ մտնել։ Նարիմանովը ինչ կարողացավ կկատարել, Նիկոլը կկատարի, նա Արցախը կհանձնի ասելով, որ Հայաստանը թալանված էր, չկար զենք և այլն, ստիպված է գնացել այդ 7 շրջանների հանձմանը, քանի որ կարող էր Ադրբեջանը նաև Երևանը գրավել։ Եվ այսպիսով համոզել ժողովրդին, որ դա պարտադիր էր, քանի որ նախորդների արածը նա արագ կերպով չկարողացավ վերականգնել։
ՀԿԿ-ին կոչնչացնի, որը ձեռք է տալիս ինչպես նախորդ ֆիլմերում եւ Նիկոլին եւ Հայ ժողովրդին եւ Լևոն Նարիմանով բանդային։ 7 միլիարդ պարտքը միգուցե արտասահմանների, միգուցե այստեղ Նիկոլը 7 միլիարդ պարտքը փոքրիկ ձկներին բռնելով այդ գումարները փորձի մարել, հետագայում Հայաստանը ավելի մեծ կրախների մեջ կհայտնվի, քանի որ Նիկոլի հիմնական քայլը պետք է լիներ քաղ բանտարկյալներին ազատել, հիմնական գումարները որտեղից գալիս են, հանքերը հսկվեր, միանգամից հանքերը վերցրել այդ մարդկան ձեռքից, քանի որ դա Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու հարստությունը պետք է լիներ, բանկերին սկել եւ միևնույն ժամանակ ոչ թե մեկ ամիս է անընդհատ ընկնել Լֆիկ Սամոյի հետևից 18 միլիոն բերելու, ինչպես ասում եմ, իմ շան գործն է Նիկոլ Փաշինյանը կատարում, ասում ես այստեղ է, նա վազում է այս կողմի վրա, այլ այս 7 միլիարդը Նիկոլ Փաշինյանը պետք է անմիջապես հետ բերեր, 2-3 միլիարդի զենգնվեր, իսկ 4-5 միլիարդը դրվեր արդյունաբերության մեջ եւ արտաքին պարկերը փորձեր փակվել։ Բայց այդպիսի բան Նիկոլ Փաշինյանը չի անի, եւ Նիկոլ Փաշինյանը ոչ թե պատրաստվում է 100 օրից ընտրություններ կատարել, այլ նա պատրաստվում է 5 տարի մնալ, իսկ ՀՀԿ-ն, որ հայտարարեց, մենք կոմ ենք քվեարկելու Նիկոլի նախագծին, դա հենց դա է, որ մտածել է Լևոն Տեր Պետրոսյանը։ Եվ այստեղ նորից եմ կրկնում, եթե սա հեղափոխություն է, հեղափոխության ժամանակ վերանում է իշխող ուժը ամբողջությամբ, նրանք բոլորը իրենք իրենց կամքով հեռանում են, կապիտուլյացիայի են ենթարկում եւ նոր ուժերը ազատում են քաղ բանտարկյալներին եւ սկսում են նոր կառավարություն արդար ձևով։ Այստեղ Նիկոլը վերցրել է մի քանի երեխաների, որպեսզի իր դեմքը եւ իր ով լինելը չհասկացի, քանի որ այնտեղ կային, նորից եմ կրկնում, Հայաստանում կան ոչ ՀԿԿ-ական եւ ՀԿԿ-ին, ՀԿԿ-ին չհարող եւ Լևոնին եւ մնացածին իրոք հայ առողջ ուժեր, իրական ընդդիմություն, ինչպես նաեւ նախախորհրդարանը եւ այլ գիտնականներ եւ այլն, բայց Նիկոլը գնաց այն տարբերակին, ինչ իրեն նախահայ Լևոն Տեր Պետրոսյանը հրահանգել է, այսինքն երկիրը տանում են կրախի եւ վերջում այս երկուսը կհեռանան, միգուցե Նարիմանովը հասնի հեռանալ, հարվածը կընդունի Նիկոլը իրեն։ Իսկ Նիկոլը այս խաղին մասնակցելով նա ավելի մեծ վնաս է տալիս իրեն, եւ նորից եմ կրկնում, Նիկոլը կոչվի Տիգրան Մեծից ավելի մեծ, եթե ինքը ոչնչացնի այս սրանց։ Իսկ եթե Նիկոլը չպետք է ոչնչացնի սրանց, փոքրիկ ձկներով պետք է սկսի ժողովրդին կերակրել, այսինքն խափել ժողովրդին նորից եւ կատարել սրանց պլանները, Նիկոլը դատապարտված է ամենից վատ, ավելի վատ, քան լրտես ազգությամբ թուրք Լևոն Տեր Պետրոսյանը, ազգությամբ ջհուտ այս երկուսը եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Նիկոլը սև տառերով գրել կտա իր եւ իր ընտանիքի անունը։ Դրա համար այս ոչ հեղափոխությունը, որը այս ցիրկը կատարեցին հայ ժողովրդի համար, նա ունի այս սխեման եւ այս քշերքով է այսօր Հայաստանը շարժում։ Այս քշերքը երբեք նա հավասարակշռությունը չի կորցնի կամ Նիկոլի կոմը, կամ Սերժի կոմը, սա այնքան պետք է մնա, մինչև անարխիա ստեղծվի Հայաստանում եւ այս ժողովուրդը այդ ճանապարով կատարի նաեւ նա, ինչ կատարվեց Ռուսաստանում 1917 թվականի հեղափոխության ժամանակ. եղբայրասպանություն, քաղ բանտարկյալները մեր ազնիվ եւ հերոս տղաները կմնան բանտում, որից հետո ճանապարհը կհարթվի ադրբեջանցիների, թուրքերի համար։ Ահա ձեր վարչապետը, որը խաղում է այդ խաղի ամենակեղտոտ մասը։